Բարև սիրելի հայրենակիցներ, ես էլի ուշացա, ճիշտն ասած լուրերի էի սպասում, այսօր քննվում էր Գագիկ Ծառուկյանի կալանավորման հարցը եւ սպասում էի մինչեւ դատավիճը հրապարակվեր, որ նոր կարողանայի ուրեմն եթեր դուրս գալ, միրապես բացեք ես ցեն այստեղ անջատեմ։ Ուրեմն նախ առաջին սկսեմ մի հայտարարությունից, ինտերնետում տեսնում եմ, որ տարածում են, որ նոր իշխանությունները սատարելու համար հանրահավաք կազմակերպվում հոկտեմբերի 4 ժամը 12-ին, ուրեմն Գարեգին Նժդեի հրապարակի մոտից։ Ես չգիտեմ ով է ուրեմն այդ հանրահավաքը կազմակերպում, բայց տեսա, որ ուրեմն գովազդվում է, որոշեցի, որ ձեզ տեղյակ պահեմ։ Իսկ հիմա եկեք խոսենք Ծառուկյանի մասին, ասացի, բարի լուրը արդեն լսեցինք, նա կալանավորվել է, դատարանը ուրեմն վճիռը հրապարակեց, որ նա ուրեմն կալանավորվեց։ Չնայած մենք տեսանք, որ ԲՀԿ-ն հայտարարեց, որ արդեն իրանք ունեն, մեկը գրել է նա գնաց մենակ, այո, եւ ԲՀԿ-ն հայտարարեց խոսնակ իրանց, որ իրանք արդեն հրահանգները ստացել են, ինչ պետք է անեն հաջորդիվ եւ իրանք իրանց անելիքները գիտեն։ Դե բնականաբար առաջին անգամ ձերբակալության հարցը որ դրվեց, հետո բեկանվեց, ԲՀԿ-ն գիտեր ինչ էր անում եւ այս ընթացքում ինքը իրան արդեն ստրախովկա արած կլինի, ուրեմն սպասենք այդ իրանց ասած թեժաշնանը եւ ինչպես հասկանում ենք իրանց հրավիրած հուշկու հանրահավաքին, ուրեմն Ծառուկյանի ներկայություն, այսպես ասած պարտադիր չէր, այսպես ասենք հասկանանք, բայց մինչև Ծառուկյանի ձերբակալվել է, ինքը սենց մի հատ հայտարարություն արեց, որ կուզեմ անդրադառնամ, բայց եթե Ծառուկյանը ձերբակալեն ժողովրդի վիճակը դրանից կլավանա, ուրեմն հարց չկա, ասել է Ծառուկյանը, այսպեսով հասկանում ենք, որ ընդամենը ուրեմն առաջնորդվեց իր տված հայցով, այսինքն մարդ ուզում էր ձերբակալվել ու ձերբակալվեց։ Իսկ այլ հարց է, թե արդյոք դրանց իրոք կլավանա ժողովրդի վիճակը, թե չէ, եկեք մի հատ քննարկենք։ Ուրեմն եթե ինչ առաջադրանք են, ինչ ուրեմն ինչ են իր դեմ առաջարկել է, որ ինքը ընտրակաշառքներ ա տվել եւ ընտրություններ ա կեղծել։ Այսինքն ստացվում է, որ Ծառուկյանը գումարով կաշառել է մարդկանց եւ այսպիսով առել է իշխանություն, դրանով մտել է օրենսդիր մարմին, ուրեմն հրապարակել են օրենքներ, լինելով հանցագործ ռեժիմի, ուրեմն կոալիցիա կազմող քաղաքական ուժ, գրել են օրենքները ըստ որի, ուրեմն արդարացվել է մենաշնորհները, օլիգարխներին տվել է մենաշնորհներ, այսպիսով զրկել են բիզնես, արդար բիզնես պայմաններ ունենալու մնացած այլ մարդկանց, այդ նույն ժողովրդի մյուս ներկայացուցիչներին, թալանել են, հարկեր չեն վճարել եւ օրենքով արդարացրել իրենց հարկեր չտալը եւ դրանով խուսափել են հարկեր չտալուց։ Եթե նայենք, որ այս Գագիկ Ծառուկյանի իշխանությունը մասնակցություն է մարտի 1-ի սպանդին եւ կոալիցիա է կազմել նախկին հանցագործ իշխանության հետ, ապա կարելի է հստակ ընդգծել, որ այո, իր ձերբակալումով ժողովրդի վիճակը կլավանա, քանի որ նրանց նման օլիգարխները կգան հարկային դաշտ, հարկեր կմուծեն, դրանից կավելանան ուրեմն ծերերի թոշակները, կարիքավոր ընտանիքներին հատկացվող նպաստները, որբանոստերին հատկացվող գումարները, մարդկանց աշխատավարձերը կբարձրանան եւ այսպես շարունակ կարելի է թվել։ Եվ շատ լավ կլիներ, որ Ծառուկյանի օրինակին հետևեին նաեւ մնացած ուրեմն նախկին օլիգարխները, այսինքն ներկա օլիգարխներն էլ, որ միջև հիմա օլիգարխ են, հանցագործները, նախկին իշխանության կցորդները եւ անդամները գային հանձնվեին հանգիստ բանդ, վերադարձնեին գողոնը եւ բոլորս հանգիստ ապրեինք։ Եթե իրանց նպատակը ժողովրդի լավ ապրելն է, ապա ես տարբերակը առաջարկում եմ։ Ինչու՞ չհետևեք մեծարգո Ծառուկյանի օրինակին, որը իրան այդպես ժերտվա տվեց եւ ուրեմն զոհաբերվեց հանուն մեզ եւ գնաց նստեց իր իսկ արած հանցագործությունների համար։ Իզուր չէր Հայկ Կոնջորյանը գրել, որ դուք մենք ոչ թե վախենում ենք ձեզանից, այլ դուք եք վախենում ձեր անցյալից։ Այո, իրանց անցյալը իրանց կրնկակող հետևում է ամենտեղ։ Բայց այս կալանավորումով կարծում եմ մենք չպետք է մեր ուրեմն
ճնշումը թույլատնենք նոր իշխանության հատկապես արդարադատության ոլորտի բոլոր պատասխանատու ներկայացուցիչների հանդեպ, քանի որ շատ են անարդարությունները այդ ոլորտում եւ քաղաքացիների ճնշումը պիտի լինի ու չպիտի թուլանա։ Մի քանի կալանավորումով չպիտի ուրեմն մնացածը արխային ընկնեն, հանգիստ նստեն տեղները։ Միևնույն դրա հստակ ապացույցը տեսնում ենք այստեղ։ Ծովագյուղցիները անց 3, այսինքն ամսի 24-ին հարձակվել են Գազպրոմ ընկերության աշխատակցի վրա մի 30-40 հոգով, 1 հոգու վրա։ Իրանց ապերո են զգացել, էլի այդ պահին։ Պատկերացնում եք, չէ՞ ինչ։ Իրանք ապերո են եղել 40 հոգով մեկի վրա։ Եվ իհարկե ոստիկանությունը եկել է, փորձել է ուրեմն հասկանալ, պաշտպանել քաղաքացուն կամ չգիտեմ ինչի համար է եկել ոստիկանությունը, որտեղ այնտեղ եղել են ոստիկանության բաժնի պետեր եւ պատկերացնեք ծովագյուղցիք, որոնք օրենքից վեր են իրանց դասել, նաեւ ծեծել են ոստիկանապետերին եւ ոստիկանների, 10-ից ավել ոստիկանների։ Եվ ինչի համար այսպես ասած բազարը սկսվել, նրա համար, որ Գազպրոմի աշխատակից է, լուր ունեցել, որ Լևի գազ են քաշում այդ գյուղում եւ գնացել է ստուգելու, այսինքն Ձորագյուղում արդարացված է գողությունը, 40 հոգով մեկի վրա հարձակվելը եւ իրանց օրենքից դուրս են կարծում եւ այս ամենը առաջնորդվել է հենց գյուղապետի գլխավորությամբ։ Ահա այսպիսի բաներ են կատարվում Հայաստանում, ահա այսպիսի բեսպրեդել է կատարվում Հայաստանում։ Դրա իմիջիալս դրա վերաբերյալ մի հատ հետաքրքիր բաներ գրեց 4-րդ EM-ը։ Ծովագյուղում մի քանի տասնյակ գյուղացիներ հարձակվել են Գազպրոմ Արմենիայի աշխատակիցների վրա։ Քարերով, փայտերով ծեծեն ենթարկեն նրանց։ Այնուհետև դեպքի վայր են ժամանել ոստիկանության Սևանի եւ Գավառի բաժինների ծառայողները, սակայն գյուղացիները գյուղապետ Վահրամ Գևորգյանի անմիջական հրահանգով այս անգամ հարձակվել են ոստիկանների վրա, հայտնում է Շամշյան կոմը։ Արդյունքում արմնական վնասվածքներ ստացել ոչ միայն մի քանի ոստիկաններ, այլ նաև Գավառի ոստիկանապետ Իգոր Մեսրոպյանը, Սևանի ոստիկանապետ Սարիբեկ Ռոստամյանը եւ մոտ 10 ոստիկան, իմիջիալոս նրանցից մեկին 10 կար են տվել աչքի շրջանում։ Գավառի ոստիկանապետին էլ Երևան են տեղափոխել աչքի վիրահատության համար, ահա։ Եվ ուրեմն տեսնենք ինչ է կատարվել, չի 4-րդ իշխանությունը գրում է։ Միջադեպի պատճառն այն է եղել, որ Գազպրոմի աշխատակիցները գյուղ են գնացել, որպեսզի ստուգեն այն տեղեկությունը, թե այնտեղ տարիներ շարունակ գազի գողություն է կատարվում եւ լևի գծեր կան։ Եվ Գազպրոմից էլ այն օղբատ ծովագյուղցիք արդեն 300 Այս Գազպրոմցիք են օղբատ։ Ծովագյուղցիք արդեն 300 տարի ձկան գողություն են անում, չեն կարողանում դրա դեմն առնել։ Դուք ուզում եք մի քանի տարվա գազի գողության հարց լուծել, չի ստացվի։ Լենք Թեմուրը, որ Լենք Թեմուր էր, եկավ սաղ Հայաստանը գրավեց, մենակ Ձորագյուղ չմտավ։ Ասեցին գործ չունես, շարի մեջ ես ընկնելու։ Այնպես որ 10 ոստիկան ու 2 ոստիկանապետով Ծովագյուղ գնալը հավասարազոր է աննախադեպ խիզախության, որի նման չի եղել վերջին 2000 տարում։ Իրենց դրել են Հունան Ավետիսյանի տեղը։ Պարզ է, նման հարց լուծել թավշով, սիրով, փշի անելով։ Ասա գոնե այդ կողմերում ապրող Վլադիմիր Գասպարյանին օգնության կանչեիք։ Գար իրեն Կվադրացիկը քշեր ծովագյուղցիների վրա։ Քարոր դար է անցել հայկական VIP դրախտ հայտնի երգից, իսկ այնտեղ հնչող տողերը մնում են արդիական։ Հայկական դրախտում ծովագյուղցիք համեստ ու ամաչկոտ տղերք են։ Ահա այսպիսի հետաքրքիր հոդված էր գրել Չորտիշանցությունը, որի միանգամայն ես կիսում եմ սա։ Իդեպ ասեմ, որ դեռ չի մարել Գավառում կատարված, էլի նույն այդ շրջանում կատարված հանցագործությունը, երբ որ էլի Գավառում հարձակվել էին ուրեմն հիվանդանոցի վրա, հիշում եք, չէ՞, դեպքը ջարդել էին դռներ, լուսամուտներ եւ այլն։ Եվ դա հավասարազոր է, ասենք այդ նույն մարդիկ, որոնք հարձակվել են հիվանդանոցի վրա, այդ նույն հիվանդանոց են գնում, երբ որ իրանք կամ իրանց հարազատները ինչ որ առողջական խնդիր են ունենում, ինֆարկտ են ստանում կամ ընկնում են, միտեղ կոտրում են եւ այլն։ Դա հավասարազոր է մարդում մեկ այդ որ մեկնած հաց պարզած ձեռքի մեջ, ահա այսպիսի բարոյական անկում ենք մենք տեսնում հասարակության մեջ, հասարակության որոշ շերտերի մեջ, եւ սա պիտի իհարկե տրվի համապատասխան գնահատական։ Ոստիկանությունը հայտարարել է, որ ոչ մեկ անպատիժ չի մնալու, ինձ հետաքրքիր է Գավառի գործեր ինչ որ մեկը պատժվել է միջև հիմա, ինչ որ գործեր քննվել են, ինչ որ մարդիկ դատապարտվել են, եթե հանցագործությունը
չի դատապարտվում այն ընդունակա կրկնվելու, որի ականատեսը տեսնում ենք հիմա։ Եվ դրա համար ես հուսով եմ, որ այս անգամ ուժային կառույցները իրանց հաշիվ կտան ինքը ինչ է անում։ Եվ մենք պետք է նաև արդար լինենք ու նայենք ու ասենք, որ ձուկը գլխից է հոտած, գլխից։ Երբ որ իրավական համակարգում մարդիկ ուրեմն փնտրում են կա շարք ծանոթ անծանոթների, կա շարքով, ծանոթներով հարցեր են լուծում ոստիկանության մեջ եւ հանցագործները ազատվում են բանտից ու չեն ենթարկվում պատասխանատվության, ահա դրա պատճառով էլ կորումը հարգանքը մարդկանց մոտ հենց այդ նույն ուժային համակարգի նկատմամբ։ Եվ այսօր ոստիկանությունը, ԱԱԾ-ն եւ ուժային համակարգը, ինչպես նաեւ արտադրության նախարարությունը խաղում են իրանց ցանած ուրեմն սերմերը, իրանց սերմերի պտուղները, որովհետև այն անհարգանքը, որ իրանց հանդեպ ցուցաբերվում է, գալիս է նրանից, որ իրանք իրանց դրել են ծախվող կառույցների շրջանակում եւ ցույց են տվել հասարակությանը, որ իրանք ամեն տեսակ հանցագործի հետ կարող են կոմպրոմիսի գալ։ Եվ երբ որ կա այսպես գլխիվայր շրջված իրավիճակ, ապա սпасել նման դեպքեր իհարկե կարելի է։ Եւ նորմալ է սա, երբ որ այսպիսի բարոյական անկում է նկատվում հասարակության մեջ եւ այսպիսի անվստահություն հասարակության մեջ։ Իսկ ինչով է զբաղված ոստիկանությունը, որ չի բռնում ես հանցագործներին։ Այսօր ամբողջ հանցագործ համակարգ փախել է երկրից։ Ոչ մեկ ում բռնում բաց են թողում դատարանների միջոցով, էլի օրենսդրական մարմիններն են եւ ոչ մեկ այսօր չի դատապարտվում։ Սկսած Ծառուկյանի որդու հստակ մարդասպանություն է գործել, որի մասին հստակ ապացույցներ ու վկաներ կան։ Ինչու այդ մարդը միջև մա ազատության մեջ, բայց արի ու տես, որ ոստիկանությունը զբաղված է պատժելով, իսկում է պատժում ոստիկանությունը։ Եկեք ձեզ մի հատ տեսանյութ ցույց տամ, որ կարծում եմ շատ արդիական է այս պարագայում։ Մի րոպե։ Գրեթե 1 տարի ազատազրկված Վերին Արտաշատ գյուղի բնակիչ Տիգրան Բադալյանը, որ մեղադրվում է 10,000 դրամ եւ մի քանի ալյումինե թիթեղ գողանալու մեջ, 30 օր է հացադուլ է անում։ Կարել է բերանը, 3 նաեւ ոտքերը մեխել մահճակալի փայտի հատվածին։ Նրա մոր խոսքով կալանավորումից ի վեր բարբերաբար հացադուլերի դիմող իր որդին ցանկանում է ուշադրություն հրավիրել իր գործի վրա։ Հացադուլ արեց, ջրադուլ արեց, մարդը բերանը կարեց, ինչ անինքնասպանություն գործի։ Ինչ են հասցնում այդ վիճակի մարդուն, ուժել այդքան անարդար են լինում, ես վստահ եմ, որ իմ երեխան չարել է բանը, եթե ես իմանայի իմ երեխան արել է, ես դու ոտքը կտրեի կնստեի անկում, անութից կմեռնեի։ Պատմությունը սկսվել է անցյալ տարվա հոկտեմբերին։ Տիգրան Բադալյանի փաստաբանի խոսքով Բադալյանը գյուղի ոչ հիմնական ճանապարհի վրա գտել է ալյումինե թիթեղներ, որոնք տարել են նույն գյուղի մետաղի ջարդոնի ընդունման կետ եւ հանձնել 15,000 դրամի դիմաց։ Դատախազության կողմից հաստատված մեղադրանքի համաձայն, սակայն Բադալյանը մտել է համագյուղացու տուն, գողացել 5 թիթեղ, ինչպես նաեւ խնայատուփում եղած 10,000 դրամը։ Փաստաբան Կարմեն Ավագյանի խոսքով իր պաշտպանյալը պնդում է, որ գողություն չի կատարել եւ բարբերաբար հացադուլ ու ջրադուլեր է անում արդարության պահանջով։ Ըստ փաստաբանի, գործում որևէ ապացույց կամ վկա չկա։ Այնքանով առնչություն ունի, որ գյուղում գտել է այդ մետաղե թիթեղները եւ միգուցե պետքական չեն շփրտել են այդ թիթեղները, վերջը տարե հանձնել է մետաղի ընդունման կետ։ Ընդ որում իրենց գյուղի մետաղի ընդունման կետ, այսինքն մի քիչ էլ նաև տրամաբանությունից ելնելով, եթե ինքը գողություն կատարել իրենց գյուղից, բնականաբար ես իմ կարծիքով եմ ասում, կտաներ այլ տեղ կհանձներ, ոչ թե կհանձներ իրենց գյուղում գտնվող մետաղի ընդունման կետ, հաջորդ օրը ուժողները մետաղի ընդունման կետի աշխատակցի մոտ գտել են այդ իրենց թիթեղները։ Արմավիր քրեակատարողականում հենց հիմա էլ հացադուլը շարունակող Տիգրան Բադալյանը մեղադրվում է գողության հոդվածով։ Դատախազը պահանջել է 5 թիթեղ եւ 10,000 դրամ գողանալու մեջ մեղադրվող Բադալյանին դատապարտել 5 տարվա ազատազրկման։ Որևէ վկաներ չկան, ավելին տուժողը ինքն է իր ցուցմունքներով դատաքննական, նախաքննական հայտնում, որ ինքը չի մտածում, որ Տիգրան Բադալյանն է կատարել գողությունը։ Փաստաբանի խոսքով իր պաշտպանյալը մշտապես եղել է տարածքի ոստիկանության ուշադրության կենտրոնում, քանի որ նախկինում դատված է գողության հետ որևէ առնչություն չունեցող հոդվածով եւ պատիժը կրել է պայմանական ազատազրկմամբ։ Ոստիկանության աշխատակիցները
առավել հավանական տեխնացուների մեջ դիտում են որպես նախկինում դատված անձած։ Փաստաբանը նշում է, որ դատարանը չի համարել, թե Բադալյանը կարող էր ազդել նախաքննության ընթացքի վրա, այլ կալանավորել է նրան միայն ծանր հոդվածի պատճառով։ Դատարանը դեռևս որոշում չի կայացել, բայց արդեն համարում է, որ հանցագործություն։ 30 օր հացադուլ եւ այս ընթացքում նաեւ պարբերաբար ջրադուլ հայտարարած Բադալյանի գործի վերաբերյալ արդարադատության նախարարությունը մեկնաբանություն չուներ, նշելով, որ գործն արդեն դատարանում է։ Արդյոք կալանավորի երկարաժամկետ հացադուլը առիթ չի հանդիսացել, որ դատախազությունը լրացուցիչ ուսումնասիրության ենթարկի այս գործը։ Մեր այս հարցին դատախազությունից խոստացան պատասխանել վաղը։ Մինչ այդ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից մի քանի անգամ այցելել են կալանավորին, իսկ սեպտեմբերի 8-ին առաջարկել են նախարարությանը նրան տեղափոխել հիվանդանոց, հաշվի առնելով Տիգրան Բադալյանի երկարատև հացադուլն ու ջրադուլը։ Արդարադատության նախարարությունը սակայն մինչ օրս չի պատասխանել օմբուդսմենի այս գրությանը։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն ասում է, կալանավորի հանդեպ այս անտարբերությունը խիստ դատապարտելի է։ Հայաստանում շարունակում է պահպանվել անմարդկային մթնոլորտ եւ ես չեմ տեսնում որևէ հույս, որ կփոխվի, որ որևէ մեկ անհանգստանա, որ մարդը կարող է մեղել իր ոտքերը հետ հեղափոխական Հայաստանում։ Իրավապաշտպանը զուգահեռ է անցկացնում թիթեղների ու 10,000 դրամի գողության եւ մարտի 1-ի սահմանադրական կարգը տապալելու գործերի միջեւ։ Հասկանում եք, այդ դեպքում, երբ որ Հայաստանում մենք տեսնում ենք, որ ասենք 4 միլիոն դոլարով մարդը իր ազատությունն է վայելում, բայց մեկը, որը այդ թիթեղները վերցրել տարել վաճառել է, դրա համար դա 5 տարի պետք է հայտնվի բանդում, է չեմ ասում, որ գտնվի կալանքի տակ շարունակաբար։ Ահա, այսպիսի բաներ, դրա համար եմ ասում, պետք է չթուլացնենք ճնշումը կառավարության վրա, նոր կառավարության վրա, արդարադատության ոլորտում, ուրեմն կարգ ու կանոն հաստատելու համար։ Եվ ուժային կառույցները պարտավոր են այսօր լսել ժողովրդի ձայնը, արդարադատության նախարարությունը պարտավոր է այսօր լսել ժողովրդի ձայնը, եւ դատախազը այսօր պարտավոր է լսել ժողովրդի ձայնը եւ համապատասխան հետեւություններ անել, որտեւ եթե այսպես շարունակեն անարդար իրանք վարվեն, այս ժողովուրդը նույնը չի, 2018 թվականի հեղափոխությունից հետո նա փոխվել է եւ դատախազն էլ, արդարության նախարարն էլ կհայտնվեն ճաղերի հետևում եւ իրանց ոտերներ կմեղվեն այդ հատակին, եթե այսպես շարունակեն իրանք ծիծաղել արդարադատության երեսին։ Իսկ ինչ վերաբերվում է ինչպես տեսակ դատախազը հետևություններ չի անում սրանց եւ արդարադատության նախարարությունն էլ չի անում սրանց հետևություններ։ Մի ժամանակ Արփինե Հովհաննիսյանը ինքը քննադատում, որ ինքը չէր լսում հացբերողի հիվանդության մասին այս բոլոր բարձրացված հարցերը եւ մենք տեսանք վերջում ու դեռ ճիշտ ասած չենք տեսել ինչ եղավ Արփինե Հովհաննիսյանի հետ հանցագործության համար, այ որ տեսնեինք, երևի դատախազն էլ այսօր լուրջ մտածելու հիմքեր կունենար, ինչպես նաեւ արդարության նախարարն էլ այսօր լուրջ մտածելու հիմքեր կունենար, բայց քանի որ անպատժելիություն է, դրա համար այս ամենը այսքան գլխի վայրը շուռեկած արդարության ոլորտում 30 միլիոն եվրոպական հանձնաժողովը 30 միլիոն դոլար է տրամադրել արդարադատության ոլորտում փոփոխություններ կատարվելու համար։ Հուսով ենք, որ արդեն կսկսենք ռեզուլտատներ տեսնել։ Չնայած մարդիկ ասում են, որ իրանք հույս չունեն, ես չես լավատես մարդ եմ, ես չեմ տրվում վատատեսական համոզմունքների, որովհետև գիտեմ, որ իրանք ուզեն թե չուզեն, դա կատարվելու է։ Սա արվում է մենակ մի բանի համար, որպեսզի մենք հասկանանք, որ եւ իշխանապողությունը եւ արդարության հաստատումը եւ մնացած լավ բաները անձրից չի որ գալիս են, այլ գալիս են Աստծուց։ Եվ հետեւաբար, եթե կառավարության անդամները կամք չդրսևորեն այս ամեն ինչը կատարվելու համար, իրանք դրա համար շատ կփոշմանեն։ Նոր կառավարությունը շատ լավ է, որ արդեն սկսել է գործընթացնել, մենք տեսնում ենք, որ մի քիչ շարժ կա, բայց շարժը պիտի շատ աննախադեպ ու խիզախ լինի։ Ժողովուրդը քանի դեռ ձեզ հետ շշուկով եւ հանգիստ խոսում է, երկխոսության մեջ մտեք ժողովրդի հետ։ Մի կտրվեք իրականությունից, լսեք նրա բողոքի ձայնը, այլապես երբ որ ժողովուրդը սկսեց գոռալ, դուք այլևս նրա հետ երկխոսել չեք կարողանալու։ Ու դրա վառ օրինակը դուք տեսել եք 2018 թվականին, երբ որ նա այլևս ոչ մի կոմպրոմիսի չգնաց։ Հուսով եմ այս տեսակ բաները դուք հաշվի կառնեք եւ հատկապես այս տղայի խնդրի վրա ուշադրություն կդարձնեք նոր կառավարություն, հարգելի падգամավորներ, օգտագործելով ձեզ տված մանդատները եւ կհետաքրքրվեք այս տղայի ճակատագրով ու կտեսնեք ով
ովքեր թերանում են իրանց ուրեմն ծառայողական պարտականությունների մեջ եւ ովքեր են շահագրգռված, որ այս անձը դատվի կամ ովքեր են այդ շահանգրգիր անձինք, որոնք կաշառքի դիմաց կարող են ազատել հանցագործներին։ Մասսայական ու բորկա ենք պահանջում արդարադատության նախարարության, դատախազության եւ իրավական համակարգում եւ սկսեք այդ ցուցակը ձեր դատախազից եւ արդարության նախարարից։ Իսկ ինչ վերաբերվում է ազգային ժողովին, իմ քայլ խմբակցության падգամավոր Գանե Աբրահամյանը վայր դրեց իր մանդատը։ Սա արդեն երկրորդ դեպքն է, երևի թե մի ամսվա մեջ, առաջինը Արսեն Ջուլ Ֆալակյանն էր, կարծեմ ճիշտ եմ ասում ազգանունը, եւ նրանք հրաժարվեցին այս մանդատներից, այսինքն իմ քայլ խմբակցությունը կորցրեց 2 ձայն իր ուրեմն ազգային ժողովի այդ բանի մեջ դահլիճում։ Հիմա այստեղից հարց է առաջանում, իսկ ինչու են նրանք լքում։ Գիտեք, իմ մոտ sense տպավորություն է ստեղծվել, որ նոր կառավարության այն մարդկանց շուրջ, ովքեր իրոք ուզում են փոփոխություններ անեն, հանձինս վարչապետի, որի ազնվության վրա ես չեմ կասկածում, կա մի հատ անանցանելի շրջանպատ յուրայիններից կազմված, որոնք թույլ չեն տալիս, որպեսզի ճիշտ գաղափարները, ճիշտ բիզնես ծրագրերը եւ ճիշտ մարդիկ կապ հաստատեն եւ մասնակից լինեն այս գործընթացներին։ Այսպիսի սա իմ տերիտորիանա հասկացողություն կա, ես կարծում եմ, որտեղ ես դա զգացել եմ, ուստակ տեսնում եմ։ Բիզնեսմեններ են գալիս, գործարարներ են գալիս, չեն կարողանում իրանց ծրագրերը հասցնեն տեղ։ Սկսվում է արհեստական հալածանքներ նրանց բիզնես ծրագրի հիասթափության առաջացման ծրագրեր։ Մարդիկ, որոնք ես համոզված եմ, այս մարդիկ երբ որ մտել են, դարձել են իմ քայլ падգամավորներ, ունեցել են հստակ ծրագրեր, որոնք երևի առաջարկել են եւ հետո տեսել են, որ իրանց մտքերը ոչ մեկին պետք չի, իրանց առաջարկած բարեփոխումները ոչ մեկին չի հուզում, հնարավոր է զգացել են, որ այնտեղ լինել այլևս ավելորդ է։ Եվ սա արդեն շատ բան պետք է ասի նոր կառավարության այն օղակներին, ովքեր դեռ լծված են այս ազգանվեր գործին, որ պետք է մաքրեն իրանց մեջ ու հստակ հասկանան, ովքեր են այդ անանցանելի պատերը, եւ ես համոզված եմ, որ նրանք այսպես ասած կարկառուն դեմքեր են, ոչ թե կորած մարդիկ, ու պետք է ուսումնասիրեն։ Դավիթ Սանասարյան դեպքը մեկ այլ օրինակ է։ Ինչու՞ նա հեռացվեց կառավարությունից։ Ես Դավիթ Սանասարյանի պայքարը միշտ տեսել եմ ու շատերից ավելի շատ ներդրում ունի եւ հեղափոխության մեջ եւ դրա նախնական ժամանակներում, ուրեմն ում էր ձեռք տալիս Դավիթ Սանասարյանը, ու ինքը շատ պատասխանատու պաշտոնի էր, որը ներքին հետախուզում էր անցկացնում ներքին տվյալ տարագայում եւ ներկա եւ նախկին իշխանությունների արած ուրեմն հակաօրինական գործողությունների մեջ, դրա համար իր պաշտոնը շատ պատասխանատու պաշտոն էր։ Եվ հարց է առաջանում, ապայտում ձեռք չէր տալի նրա այնտեղ լինելը, հիմա կասեք երևի թե Վանեցյանին։ Այդ դեպքում Վանեցյանի դեմքը պատրվելուց հետո ինչու նա դեռ շարունակում է մնալ իշխանությունից դուրս, ինչու նրան չեն բերում հետ։ Այսուհետև կարելի է եզրակացնել, որ այդ մարդը ում ձեռք չէր տալի Դավիթ Սանասարյանի այնտեղ լինել, դեռևս իշխանության կազմում է։ Ես գալիս եմ այդ եզրահանգման, ճիշտ եմ թե սխալ եմ, ժամանակը ցույց կտա, բայց այն որ կա այդ տեսակ անանցանելի պատ եւ պիտի դա արմատախիլ արվի ու պիտի անեն հենց այն մարդիկ, ովքեր անձնուրաց ձևով նվիրված են ու իրանց վրա կրում են դեռ այդ հեղափոխական բարոյական արժեքները, իրանց պատասխանատվությունն է դա, որ իրանք իրանց մեջ մաքրեն մի հատ այդ տեսակ բացիլներից, որոնք ես կարծում եմ, որ իրանց ներքին ծրագրերը ունեն, որոնք չի խոսում ազգանվեր որևիցե գաղափարի հետ եւ հնարավոր է նաեւ լինեն նախկինների վերբովկա արած մարդիկ, որոնք դեռևս բացահայտված չեն, ինչպես բացահայտված չէր Վանեցյանը եւ կարողացավ ինքը վնասել եւ հեղափոխությանը եւ հեղափոխական արժեքներին։ Ուրեմն այսպես պիտի մենք շատ ուշադիր լինենք, երբեք աչքաթող չանենք, շատ չոգևորվենք ունեցած հաջողություններից, այլ հակառակը միշտ ճնշումը դնենք նոր կառավարության վրա, որպեսզի նրանք հասկանան պահի կարևորությունը եւ այս պահը շատ կարեւոր է, որ իրանք նույնպես արխային չընկնեն եւ սկսեն մաքրման process-ը, որ դեռ պիտի արվեր 2018 թվականին։ Այսուհետեւ ոնց որ ասում են ուշացած քայլ է, բայց ոչ ուշ, դեռ կարելի է ամեն ինչ ուղղել։ Մի բան էլ ասեմ արտաքին, այսպես ասած, քաղաքականությունից, վրացական Զամբիլիա ընկերությունը հրաժարվել է ուրեմն բեռնափոխադրումներ կատարել այն հաճախորդներից, որոնք ունեն
հայկական ազգանուններ։ Հիմա կասեք այսպիսի դիսկրիմինացիա, չէ, ինչպես նրանք համարձակվում, բայց պարզվեց, եթե ուշադիր նայում եք պատմությանը, ապա պատմության արմատները տանում են դեպի Ադրբեջան։ Ուրեմն սկսել են մարդկանց արկղերը կորել, չեն եկել ժամանակին, երբ որ Զամբիլյան ընկերությունը հարցը բարձրացրել, նրան պատասխանել են, որ քանի որ նա այդ ընկերությունը ապրանքները բերում է Վրաստան, անցնելով ադրբեջանական սահմանով, Ադրբեջանը սկսել է պահել ուրեմն նրանց ծանրոցները, որովհետև նրանք ունեն հայկական ազգանուններ։ Եվ ընկերությունը այսպես ասած տողատակերով հասկացնում էր, որ ձեր ծանրոցները պատվիրեք այլ ազգանունների տակ։ Չնայած որ մտածենք սենց այդքան էլ մեծ վնաս չի հասցվել, որովհետև կան այլ ընկերություններ, կարելի է ծանրոցները ուրիշ եղանակներով էլ հասցնել օգտատերերին, եւ նույնիսկ այս կամպանիան է առաջարկում իր լուծումը, սակայն այստեղ հստակ արձանագրում ենք մի փաստ, որ հակահայկական ատելության քարոզ է տարվում Ադրբեջանում, որը հղի է շատ վտանգավոր հետևանքներով։ Եվ այստեղ ոչ թե Հայաստանի պետության, հայկական բանակի հանդեպ այդ ատելությունը, այն ընդհանրապես հայ ազգի ցանկացած երկրում գտնվող հայ ազգի ներկայացուցիչների նկատմամբ, ընդհանրապես հայ գենի, հայ մարդու նկատմամբ են այս հալածանքները։ Եվ այստեղ կարելի է նշել, որ ուրեմն նա ինքը իրեն վնասում, Ադրբեջանը ինքն իրեն է վնասում եւ տալիս է մեզ մեկ այլ կոզր միջազգային հարթակներում բարձրացնելու նրանց բռնապետական, ոչ դեմոկրատական հաստատակարգերի ուրեմն իսկական պատկերը։ Իմիջայլոս Սլիմեյեմն էլ այսպես մի հատ թեմայով մոտարապես գրել էր մի բան. Թուրքիան եւ Ադրբեջան ձեռքիտված քայլում են անդունդի եզրով։ Ռազմագետ, թուրքագետ Կարեն Հովհաննիսյանը գրում է. Թուրքն ու ադրբեջանցին այսօր իրար ձեռք բռնած փորձում են ճանապարհ անցնել, թե որքան կարող են գնալ կախված է նրանից, թե որքան են կտրված իրականությունից։ Թուրքն ու ադրբեջանցին այսօր իրականությունից կտրված լինելով դարձել են շատ ավելի վտանգավոր, քան կարելի է ենթադրել։ Վտանգավոր ոչ թե հետագա գոյության համար, այլ պարզապես տարածաշրջանում խաղաղությունը հավերժ թաղելու համար։ Թուրքիան, ով մեծ փորձ ունի ահաբեկիչներով կռվելու, այսօր Ադրբեջանը ներմուծում ահաբեկիչների, որոնք նման են պատից կախված զենքի, այսինքն մի օր կրակելու են։ Վստահ կարող եմ ասել, որ Թուրքիան եւ Ադրբեջան ձեռքիտված քայլում են անդունդի եզրով, բայց Թուրքն այնպես է արել, որ անդունդի անմիջապես եզրով քայլում է Ադրբեջանը, եւ երբ հանկարծ ճանապարհը սկսի նեղանալ, հաստատ նրան է գլորելու անդունդը։ Եվ այստեղ ես մենք ավելացնեմ մի բան, որ ահաբեկիչներով փորձել են կռվել մեր դեմ եւ Արցախյան պատերազմի ժամանակ, եւ ապրիլյան պատերազմի ժամանակ, եւ վերջերս այնպես որ ահաբեկիչներից վախեցողներ չկան, մենք ունենք հայկական հզոր բանակ, մենք ունենք հզոր պետականություն եւ միասնական Հայաստան։ Եվ ընդհանրապես մենք պիտի մի բան հասկանանք, որ ցանկացած ժամանակ, երբ որ մենք պառակտվում, բաժանվում ենք, մեզ հեշտ է լինում հաղթելը արտաքին թշնամիների ձեռքով։ Բայց երբ որ մենք միասնական ենք, անկարելի է մեզ հաղթել։ Հիմա նույն անդրադարձով մի բան մոռացա ասեմ Ծառուկյանի թեմայով, երբ որ Ծառուկյանի մասին ցույցեր էին անում ուրեմն ներակալանքի դեմ, այնտեղ հարց առաջացավ, թե ովքեր են այս մարդիկ եւ որտեղից են բերված։ Ունդեղ ես մի հոդված կարդացի, որ այս մարդիկ եկել են Աբովյանից։ Այսինքն, եթե դատում են Աբովյանի իշխանիկին, գալիս են նրա գավառական հպատակները պաշտպանելու իրենց իշխանիկին։ Եվ գիտեք ինչ, պատմության մեջ այս նույն պրոցեդուրան եղել է միշտ։ Եթե մենք պատմությունը կարդանք, Սունյաց իշխանը միշտ դեմ է գնացել թագավորին, միշտ չէ, ասենք դեմ է գնացել թագավորին, Վասպուրականի իշխանը որոշել է, որ չմիանա այսինչ ճակատամարտին, եւ այսպես իշխան բաժանվել է Հայաստանը, ու երբ որ պատմությունը մենք նայում ենք, տեսնում ենք, որ երբ որ նրանք այսպես բաժանվել են, արտաքին թշնամին նրանց միշտ հաղթել է, սակայն երբ որ իշխանները գումարվել են թագավորի կողքը, նրան հաղթել ուրեմն երբեք չի եղել, եւ 20 մարտով Գևորգ Մարզպետունին կարողացավ ուրեմն մեկ ծաղկով գարուն բերել, 20 մարտով հաղթանակ տանել հազարների դեմ։ Այսպիսով օրինակներ շատ կան մեր պատմության մեջ, ուստի մեզ բոլորի անհատական ենթագիտակցության մեջ եւ գիտակցության մեջ պիտի լինի մի բան. երբեք անձերի շուրջ չհավաքվել, այլ հավաքվել պետականության եւ պետական գաղափարի շուրջ։ Միայն դա է մեր հզորացման, մեր լավ ապրելու եւ մեր գոյության միակ գրավականը։ Շնորհակալ եմ, որ նայում եք, հաջողություն ձեզ։